Բարի երեկո, տիկնայք եւ պարոնայք։ Մենք շարունակում ենք ինչ որտեղ երբ հայաստանյան խաղերի աշնանային եթերաշրջանը, որն իրականացվում է Իգրա TV հեռուստաընկերության կողմից տրամադրված արտոնագրի հիման վրա եւ Հայաստանում ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր լիգային շուրանս ընկերության հզոր Հովանու ներքո։ Տիկնայք եւ պարոնայք, այս պահի դրությամբ աշնանային եթերաշրջանի եզրափակչի հավակնորդ է համարվում Արման Աբովյանի թիմը, որը առաջին խաղում հաղթել է հեռուստադիտողներին 6-2 հաշվով։ Իսկ այսօր ես խաղի եմ հրավիրում Հայկ Ղազազյանի թիմին։ Տնտեսագետ Արա Ավետիսյան, տեխնիկական գիտությունների տեխնացու Հրաչիա Գումրոյան, Մարմարե արծվի մրցանակակիր, ֆիզիկա-մաթեմատիկական գիտությունների տեխնացու Սերգեյ Աբրամյան, կիբերնետիկ Էդգար Մարկոսյան, սցենարիստ Խորեն Թևանյան եւ թիմի ավակ Մարմարե արծվի կրկնակի մրցանակակիր իրավաբան Հայկ Ղազազյան։ Հայկ Ղազազյանի թիմի դեմ այսօր կխաղան Լիաննա Առաքելյանը, Ամալիա Սարգսյանը, Անգելինա Կոգուրը, Սուպեր Բլից, Ռաֆի Չիվտբաշյանը, Ազատուի Շմավոնյանը, Ռաչա Ամբարձումյանը, Բլից, Ալեքսեյ Կուդրյավցևը, Տիգրան Բաբայանը, Էլեանորա Լազարևան, Ջուլիա Գյոդակյանը եւ հարց Յունի Բանկից. Ինչ որտեղ երբ աշնանային խաղեր հեռուստադիտողներն ընդդեմ գիտակների, հաղթող կճանաչվի այն թիմը, որը կվաստակի 6 միավոր։ Հաշիվն է 0-0։ Առաջին խաղափուլ։ Բարի երեկո, հարգելի գիտակներ։ Բարի երեկո։ Պարոն Ղազազյան, այո, պարոն Աղատարյան, որպես Մարմարե արծվի կրկնակի մրցանակակիր, ինչ խորհուրդ կտաք այն գիտակներին, որոնք նոր են սկսում իրենց ճանապարհը այս ոլորտում? Խաղալ մեծ նվիրումով խաղի նկատմամբ, չմտածել անհատական որևէ պարգևների մասին եւ սիրել խաղը ուղղակի, այդ պարագայում ամեն ինչ իր հերթին կգա։ Շնորհակալություն, պարոն Ղազազյան, ես մի բան ընդամենը կավելացնեմ, ինչը կարծում եմ ձեր մոտ եւ ձեր թիմի մոտ վաղուց ձևավորված է՝ չվախենալ պարտությունից։ Հաջողություն եմ մաղթում թիմին։ Հաղթանակներից եմ։ Հաղթանակներից երբեք չեն վախենում։ Ձեր դեմ խաղում է Լիաննա Առաքելյանը, ուսանող Երևանից։ Այն հանդիպում է կյանքում, սիրո մեջ, սպորտում, արվեստում եւ նույնիսկ տեխնիկայում։ Սակայն այն գոյություն չունի ժամանակի և բնության մեջ։ Այն ունենում է տարբեր տևողություն և հակասական ազդեցություն։ Ուշադրություն հարցը։ Նշեք դրա տեսակներից մեկը, որը մենք պարբերաբար օգտագործում ենք։ Ժամանակ, պաուզա, պաուզա, պաուզա իմաստը։ Ժամանակը չի կանգնում, բնությունը չի կանգնում։ Ժամանակն էլ։ Հա, երաժշտական դաթարն է, դաթարություն, դաթար չունի, բնությունը եւ կյանքը։ Տեխնիկան դաթար ունի։ Իսկ կյանքի դաթարը ո՞նց։ Տեխնիկան դաթար, օրինակ պաուզան սխում, հա։ Մենք գարած պաուզան վիճակում ենք։ Սիրո մեջ արվեստում եք չանհասնում։ Սիրո մեջ դաթար է, պաուզան։ Դերի պաուզան ունի, օրինակ դաթարը չի նկարում։ Իսկ կյանքի տեխնոգործական դաթար դաթարվել է կյանքը։ Կյանքը հետո կա, ֆենսը կա։ Չէ, այն կա կյանքը, չէ, բնությունը ու ժամանակը չկա։ Այն հանդիպում է կյանքը, կարծես տանյակը ջեներալ մտերում։ Դե կյանքում, հա, կարող։ Ուրիշ բաներ փորձենք, բայց։ Լավ, եկեք փոշոր ավելի։ Սեմ արկը, խաղը։ Ստեղ ինչ կա։ Խաղի խաղի մեջ է, ինչ որ ժամանակ, ժամանակը անհատա, ժամանակը հետ չի։ Ես արա հետ գնալու այդ կարծը։ Վաղ, վաղաժամ պատասխան։ Հետ ընթաց, հետ ընթաց, հետ ընթաց։ Մենք չենք բան, բայց մենք չենք բնությունը մենք մի պատասխանը որտեղ ասում պաուզը։ Բանը չեն ասում, չէ՞։ Ժամանակ, պարոն Ղազազյան, պատասխանի Էդգար Մարկոսյանը։ Լսում ենք ձեզ, պարոն Մարկոսյան։ Մենք կարծում ենք, որ խոսքը ընդհանուր առմամբ դաթարի մասին է, իսկ տեսակը երաժշտական դաթարն է, որ մենք օգտագործում ենք ժամանակ առ ժամանակ։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։
Այն հանդիպում է կյանքում, սիրո մեջ, սպորտում, արվեստում և նույնիսկ տեխնիկայում, սակայն այն գոյություն չունի ժամանակի և բնության մեջ։ Մենք հաճախ օգտագործում ենք դրա տեսակներից մեկը, պարոն Մարկոսյան։ Երաշտականը, խոսքն իհարկե դաթարի մասին է։ 1-0 հոգու գիտակների։ Ինչ որտեղ երբ աշնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Unibank-ը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր, Լիգա Ինշուրանս ապահովագրական ընկերություն։ Հեռուստադիտողներին և գիտակներին խելացի և էսթետիկ լուծումները առաջարկում Exterior Group-ը։ Խաղի գիտա ինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը։ Մեր լուսավոր և ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը։ Գովաստ Armenia TV-ի եթերում։ Ուշադրություն։ Այսօրվա խաղի լավագույն գիտակին Հայաստանի Հանրապետության ժողովրդական վարպետ Լալա Մնեյանը նվիրում է իր համահեղինակությամբ լույս տեսած դեկորատիվ կիրառական արվեստ աշխատությունը սեփական մակագրությամբ։ Մեզ գրքեր տրամադրելու համար շնորհակալություն ենք հայտնում Հանրապետության 62:150 հասեում գտնվող Նոյան Տապան գրախանութին։ Շարունակում ենք խաղը, երկրորդ խաղափուլ։ Պարոն Մարկոսյան։ Այո, պարոն խաղավար։ Քիչ առաջ պարոն Ղազազյանի հետ խոսում էինք անհատական մրցանակներից, ավելի շուտ պարոն Ղազազյանը ասաց, որ պետք չէ ուշադրություն դարձնել և սևեռվել անհատական մրցանակների վրա։ Բայց այնուամենայնիվ կուզենայիք ունենալ մարմարե կամ ոսկե արծիվ տանը։ Եթե ցանկացած բան, որ ուղղորդում է դեպի հաղթանակը, այսինքն հաղթանակի հետ է գալիս, Թիմային հաղթանակի հետ է գալիս, այո, չի բացառում, որ կուզեի, բայց եթե օրինակյան մարջ լինես լավագույն խաղացող, բայց քո թիմը այդ օրը պարտվի, դա առանձնապես ոչ մի հաճելի էմոցիա չի տալիս։ Շնորհակալություն։ Ձեր դեմ խաղում է Ջուլիա Գյոդակյանը, բանասեր Երևանից։ Ուշադրություն, թվեր։ Նմանատիպ օրինաչափ թվային համադրություն կարելի է տեսնել այն առարկայի վրա, որի փոքր քառանկյունները արժևորվում են ավելի մեծ թվերով, իսկ մեծ քառանկյունները ավելի փոքր թվերով։ Ուշադրություն, հարցը. Ինչ առարկայի մասին է խոսքը։ Ժամանակը դարձի բանը ժողովուրդ։ Մեծին հեշտ է սկսել։ Ֆակտով առաջինը 20-ն է, հետո 1-ը։ Հա, հետի հաստատ վերևի 20-ն գործ է։ Իսկ ինչ գիտենք, որ իրանդեղել է հավասար, է դարձել է։ Սպորտային հրաձգություն կա, քաղաքները ու դեպի դվայինի ու դրայինի։ Ուրիշ մի խաղ կարա, մարսկոյ բոյի տիպի, բայց որը առարկա է։ Մեծ ու փոքր չի կարա։ Ժորժ, հասկացաք, չէ, եթե մեծը քիչ արժի, ուրեմն հեշտ պետք է փոխվի։ Կա ուրիշ սպորտն է, Տետրիս, ժորժ, ուրիշ վերսակնարկեք էլ, եթե մի բան։ Որտե՞ղ կարա։ Տետրիս ու որտե՞ղ կա քառանկյունը։ Էլի նույն չափի են քառանկյունը։ Դե թվենելա մինչև 20-ը։ Ժամանակ, պարոն Ղազազյան, Գումրյանը կպատասխանի։ Լսում ենք ձեզ, պարոն Գումրյան։ Պարոն Հարթար, կարող եք հենց ձևակերպումը կրկնել հարցի։ Ինչ առարկայի մասին է խոսքը։ Կասենք, որ դա այդ դարձի կլոր տախտակն է, հա, որտեղ որ միավորներն են շարված, հենց կարծես թե այս հերթականությամբ էլ շարված են դրա վրա։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ 21, 18, 4, 13 և այլն։ Ընդ որում փոքր քառանկյունները արժևորվում են ավելի մեծ թվերով, իսկ մեծ քառանկյունները ավելի փոքր թվերով։ Այդ առարկան, պարոն Գումրոյան։ Իհարկե, դարձն է։ 2-0։
Տիկնայք եւ պարոնայք, մեր դալիճում ներկա է PMI Science ընկերության մարդկային ռեսուրսների բաժնի ղեկավար Նինա Գրիգորյանը։ Բարի երեկո, Տիկին Գրիգորյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Տիկին Գրիգորյան, կպատմեք Ինկոմպաս ծրագրի շրջանակում ինչ ուղություններով եք ընդունում փորձնակների, ստաժորների, որոնք են մինիմալ պահանջները դիմորդների համար եւ ինչպես կարող են ցանկացողները դիմել։ Ну, նախ հիմնական ուղությունները դա տվյալագիտությունն է, վիճակագրությունը, մաթեմատիկան, ֆիզիկան, քիմիան, նյութագիտական առարկաները, ինչպես նաև այն երիտասարդ մասնագետները, ովքեր հետաքրքրված են իրենց կարիերան շարունակելու նախագծերի կառավարման գծով։ Մինիմալ պայմանները դա վերջին ավարտական կուրսերի ուսանողները, ինչպես նաև նորավարտ մասնագետները, դիմում են սովորաբար մայիս-հունիս ամիսներին, փորձնակության ծրագիրը անմիջապես սկսում է հուլիսից եւ տևում է մինչեւ դեկտեմբեր։ Այս տարի ունենք 9 մասնագետ եւ համարում եմ, որ իրենց համար դա շատ լավ կայուն կամուրջ է կրթության ոլորտից անցնել հենց անմիջապես գործնական բիզնեսի աշխարհ։ Շնորհակալություն, շնորհակալություն Տիկին Գրիգորյան, աջակցելու մեր երիտասարդ գիտնականներին, ինչպես նաև արդեն տարիներ շարունակ մեր խաղին։ Շարունակում ենք խաղը, երրորդ խաղափուլ։ Պարոն Գումրյան։ Այո, պարոն խաղապետ։ Գիտեմ, որ աշխատում եք երիտասարդների հետ, նրանց փոխանցելով ծրագրավորման գաղտնիքները, թեև դուք ինքներդ բավականին երիտասարդ եք։ Այո։ Իսկ մեր խաղի հանդեպ սեր սերմանել փորձում եք։ Ճիշտ ասած, այդ հարցի շուրջ չէի մտածել։ Լինում են դեպքեր, երբ ուսանողները իրանք են հետաքրքրվում, փորձում եմ ինչ-որ խորհուրդներ տալ, հա, որտեղ է գալի փորձել։ Չգիտեմ, հիմնականում չեմ ասի, որ սերմանում եմ, բայց հարցերին փորձում եմ պատասխանել։ Դե դա արդեն սերմանել է։ Գուցե, այո։ Ձեր դեմ խաղում է Անգելինա Կոգուրը, ուսանողուհի Կապանից, Սուրեն Խալաթյանի եւ Ստեփան Գևորքյանի նաեւ ծիծաղով պիտի հաղթենք ստեղծագործությունում, պատերազմից հետո հայրենադարձված Կարապետը հաճախ էր մեկնում շրջագայությունների եւ սովորության համաձայն իր գտնվելու վայրի մասին հերագրով տեղեկացնում էր մերձավորներին։ Հերագրերը գրեթե միշտ այսպիսին էին լինում. «Ողջույն ազատագրված Բելարուսիայից», Կարապետ, կամ «Ողջույն ազատագրված Ուկրաինայից», Կարապետ։ Այնպես ստացվեց, որ մի անգամ Կարապետը մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ։ Մի քանի օր անց նրա մերձավորները ստացան Կարապետի հերթական հերագիրը։ Ուշադրություն հարցը. Իսկ ինչ էր այնտեղ գրված ժամանակ։ Ազատ, ուղակի ազատ, այսինքն ողջույն ազատ ազատության առնելով ողջույն ազատագրված Կարապետից։ Իսկ ինքը ազատագրել է։ Այդ էլ է ազատեց դուրս։ Կարալ, ինքը ոնց որ ազատագրել է։ Կարա, ավելի լավ է դա։ Հասկանում եք։ Հա, առախաղա էլի, հասկանում եք, ազատարակը լինի, ողջույն դեռ չազատագրված Ամերիկայից։ Դե չէ, դժվար նեգատիվ սովորել։ Իսկ ազատության առցանից, ազատ անունը ի՞նչ է լույս տեսել։ Այնտեղ ազատ անունը չի։ Ենթադրաբար, հենց իմի ազատ, հետո լսեցի։ Ազատության արձանը լսեցի։ Եթե ես հասկացա։ Ահա, այդ է։ Իմինը տեղանունն է, արձանը պետք է փռսնենք ինչ-որ։ Ազատության կղզուց, ազատության ինչ-որ տենց։ Դա լավ է։ Ամերիկան պետք է նա տեղանունի վրա դուս։ ԱՄՆ-ը ասես թե Ամերիկա։ Ամենա։ Ազատ քաղաքացի։ Ուղղակի մնացածներն են ազատ, ազատ երկրներ, Ուկրաինան, Բելարուսը։ Ազատության արձան։ Խորհրդային միության ժամանակ։ Դուք եթե ազատ սարկազմ համոզացեք, որ ես գիտեմ խորհրդային ժամանակ չի լույս տեսել։ Չեմ կարապնդեմ։ Խորհրդային ժամանակ։ Հեղինակն հաստատ խորհրդային ժամանակ։ Ժամանակ։ Պարոն Ղազազյան, լսում ենք ձեզ։ Ես կփորձեմ պատասխանել, չնայած չկա վստահություն, որ այդ վարկածն է ճիշտ է։ Ենթադրաբար ինչ որ բառախաղ է, որը նաև հումոր է իր մեջ պարունակում։ Քանի որ նախորդ հերագրերում Կարապետը գրում է տարածքների մասին, որ դրանք ազատագրված են, ուրեմն մի այլ կերպ է սկսում հերագիրը, որ ԱՄՆ-ից էր նա ուղարկել։ Եվ այստեղ խաղարկվում է
ԱՄՆ-ի ազատության այդ ոգին ազատ լինելը ենթադրաբար միգուցե նա ասել է կարապետն է ազատ արդեն, ազատագրված է կամ ազատ է ողջույն ազատ կարապետի կողմից կամ նման մի բան։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Այնպես ստացվեց, որ մի անգամ կարապետը մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, պարոն Ղազազյան։ Մի քանի օր անց նրա մերձավորները ստացան կարապետի հերթական հեռագիրը, որտեղ գրված էր. Ողջույն Ամերիկայից, ազատագրված կարապետ. 3-0. Տիկնայք և պարոնայք, մեր խաղին ներկա է Exterior Group ընկերության հանրային կապերի պատասխանատու Կարինե Սաֆարյանը։ Բարի երեկո, Տիկին Սաֆարյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Տիկին Սաֆարյան, ձեր սրահներում ներկայացված ապրանքատեսակները, օրինակ ներկերը, լաքերը, որտեղի արտադրանք են և ինչով են տարբերվում մնացած առաջարկներից։ Նախ կուզեի նշել, որ Exterior խանութների ցանցում ներկայացված է Հայաստանում ներկերի ամենալայն տեսականին, նախատեսված թե ներքին, թե արտաքին հարդարման համար։ Դուք մեզ մոտ կարող եք գտնել տարբեր տեսակի ներկեր, լաքեր, դեկորատիվ ներկեր, ջրային հիմքով ներկեր, տարբեր երկրների, բացառապես եվրոպական երկրների արտադրության ներկեր են, որոնք շուկայում բավականին բարձր դիրք ունեն և տարբերվում են որակով։ Շնորհակալություն, Տիկին Սաֆարյան։ Կարող եք կանխագուշակել, ինչպես կավարտվի այսօրվա խաղը։ Չեմ կարող ասել, ամեն դեպքում թիմը մարտական է տրամադրված, հաղթանակ եմ աղթում։ Շնորհակալություն, այսօրվա խաղի լավագույն գիտակն ու լավագույն հեռուստադիտողը կստանան 5% զեղչի նվերքարտ Exterior Group-ից։ Շարունակում ենք խաղը 4-րդ խաղափուլ։ Պարոն Ղազազյան, այո, մենք ձեզ հետ միշտ անկեղծ ենք լինում, որովհետև ես ձեզ համարում եմ իրոք այս ակումբի ամենաանկեղծ գիտակներից մեկը։ Այդ դեպքում խնդրում եմ առավելագույնս անկեղծ պատասխանել, ում եք համարում մեր ակումբի լավագույն ավակ։ Բարդ հարց է իրականում։ Չասեցի, որ հեշտ է լինելու։ Իրականում անգեղծ ասեմ, իմ մոտ չի ձևավորվել նման հստակ կարծիք, որ ասեմ, Հարություն Արզումանյանին կարանձնացնեմ, բայց կան շատ ուժեղ այլ ավակներ, իդեմս Էմիլ Միրզոյանի, Լևոն Նիկողոսյանի, այդպես, մաքսիմալ անգեղծության պրոցես։ Շնորհակալություն, պարոն Ղազազյան, Հրաչյա Համբարձումյան, վարորդ Երևանից։ Առաջին քայլը օդորակչի, ռադիոյի, GPS-ի և կրուիզ կոնտրոլի անջատումն է։ Երկրորդ քայլը շարունակական և տհաճ ձայնն է։ Եվ վերջապես վարորդի արգելափակումը մեքենայի մեջ։ Այս ամենը կարող է տեղի ունենալ, եթե տեխնոլոգիան, որն արտոնագրել է Ford ընկերությունը, գործի դրվի։ Ուշադրություն հարցը, իսկ որ դեպքում Ford-ը կարող է դիմել այս տեխնոլոգիային, եթե հայտնի է, որ վատ սովորությունների հետ դա կապ չունի, ժամանակ։ Այսինքն ծխելու հետ կապ չունի։ Չէ, խմելու հետ կապ չունի։ Ջրի մեջ ընկնի, գողանան մեքենան, ավելանում է, այլ մարդ կամտում մեքենա։ Խի աոտորակի մենք առավանգեն մեքենան։ Աոտորակի չէ, խի անջատում։ Որ իրամ կարողա եթե զգումա որ քուննա տանում, այսքան խմացության ու ծխելու հետ կապ չունի։ Հա դե լավ, գողանում են մեքենան, գողանում են դրին գողանալ, որ բայց սպասեք, եթե ջրի մեջ կարող է, ուրեմն միջև այդ միացրած էր, եթե այ հա բա ոնց է գողած, ողը մտելա, նստելա ռոլի ու տենց անջատված է մեքենան եւ գողը գողանում, ոնց կարա ինչ որ ալբան աշխատ դեպքում։ Դե հետո է հասկանում, ինքը ասենք face detection-ը հասկանում։ Կարողա եթե բան ոստիկանությունից է փախնում։ Դες ոստիկանները հետեւի հասկանա։ Իսկ մենք որ սիտուացիան դուք շունը, իսկ վաճառում եք, չէ, ջրի կանում, ավելի արագ է, շուկա սպիդ լիմիտից արագ է։ Բայց քա մեքենա մեջ իրան փակում։ GPS-ը անջատում։ Հա, հստակ փակում է, այնինչ։ Ժորջ, ստեղ պետք է շատ քիչ վերսիա մենք ունենանք, որովհետև
Ժամանակ, պարոն Ղազազյան, ես կփորձեմ ձևակերպեմ պատասխանը, քանի որ այս բոլոր գործողությունները միտված են ինչ-որ մի ձև իզոլացնելու, հա, մեքենայում գտնվող անձին, հետևաբար նա ինչ-որ բացասական գործողության է դիմում. Եթե դա կապ չունի վատ սովորությունների հետ, այսինքն նա գինովսած չէ կամ ծխախոտ ծխելը չի չարաշահում, ապա մի վարկած է մնում, որ միգուցե այլ անձ է փորձում տիրանալ մեքենային, այսինքն առևանգել մեքենան, ու ինչ-որ պահին նրան այդ համակարգը բացահայտում է և փակում է մեքենայի մեջ։ Հասկանալի է, ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Ղազազյան, Ford-ը արտոնագրել է մի տեխնոլոգիա, ըստ որի, եթե վարորդը չկատարի մեքենայի ապառիկի հերթական վճարումը, ապա այն կանջատի օթորակիչը, ռադիոն, GPS-ը և կրուիզ կոնտրոլը, վարորդին նյարդայնացնելու համար։ Եթե սեփականատերը շարունակի չկատարել վճարումները, մեքենան անընդհատ տհաճ ձայն կհանի, ավելին մեքենան կարող է արգելափակել վարորդին։ Ավելացնեմ նաև, այնուամենայնիվ, եթե արգելափակումը չօգնի և վճարումներն այդպես էլ չկատարվեն, մեքենան կարող է ինքնուրույն ուղևորվել անվտանգ վայր, որտեղից Ford-ի աշխատակիցները կվերցնեն այն խուսափելով վարորդի հետ կոնֆլիկտից։ 3-1 հոգուտ գիտակների Հրաչյա Համբարձումյանը բերում է առաջին միավորը իր թիմին և վաստակում 50,000 դրամ պարգևավճար Unibank-ից։ Տիկնայք և պարոնայք, իսկ մեր դահլիճում ներկա է Լիգային Շուրանս ապահովագրական ընկերության մարքեթինգային հաղորդակցումների դեպարտամենտի ղեկավար Էմմա Մաժարովան։ Բարի երեկո, Տիկին Մաժարովա։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Տիկին Մաժարովա, ինչպես եք պատրաստվում զարգացնել Լիգա Մոբայլ բջջային հավելվածը։ Լիգա Մոբայլ բջջային հավելվածի զարգացումը անընդհատ պրոցես է։ Մենք գրեթե ամեն ամիս թարմացումներ ենք անում, դարձնում ենք առավել հարմար և բոլոր պրոցեսները թափանցիկ և անում ենք ամեն ինչ, որպիսի նույնիսկ տարիքով մարդիկ հեշտությամբ կարողանան օգտագործել մեր հավելվածը։ Շնորհակալություն, Տիկին Մաժարովա, և քանի որ ես գիտեմ, որ այս թիմը ձեր ամենասիրած թիմերից մեկն է, ես չեմ առաջարկի կանխատեսել հաշիվը, ընդամենը կխնդրեմ գնահատել այսօրվա խաղը։ Ինչպես միշտ, շատ լավ են խաղում, շատ հետաքրքիր է հետևել իրենց խաղին։ Շնորհակալություն, շարունակում ենք խաղը, 5-րդ խաղափուլ։ Պարոն Ղազազյան, այո, պարոն Ղազազյան, վերջին շրջանում ռադիոյով սկսել եք վարել իրավաբանական հաղորդում, որի նպատակն է բարձրացնել մեր քաղաքացիների իրավական գրագիտության մակարդակը։ Պարոն Ղազազյան, իսկ որ թեմաներն են առավել ակտուալ Թեմաները իրականում բավականին բազմազան են, քանի որ մեր առօրյայում մենք առաջում ենք շատ հարցեր, սկսած ապառիկից, մեքենայի կամ այլ գույքի, վերջացրած օրինակ վարձակալության, արգու վաճառքի, անշարժ գույքի և այլ հարցերով նոտարական գործողությունները, որը վերջի ժամանակներին շատ ակտուալ է դարձել, ժառանգության ձևակերպում, այո, բավականին շատ են հարցերը և յուրաքանչյուր հարց ունի շատ ենթահարցեր։ Ձեր դեմ խաղում է Ազատուհի Շմավոնյանը, մաթեմատիկոս Երևանից։ Ուշադրություն, սև արկը։ Էրիխ Մարիա Ռեմարկի «Սիրիր մերձավորիդ» ստեղծագործությունում Էմիգրանտ Քերնը դիմում է Էմիգրանտ Շտայներին։ Մեր նախապապերը սարսափում էին ամպրոպից ու կայծակից, վագրերից ու երկրաշարժից։ Մեր պապերը սրերից, ավազակներից, համաճարակից ու ասուց։ Ձևարկղում գտնվում է այն, ինչը հումք է ծառայում այն ամենի համար, ինչից վախենում, երբեմն էլ մեծարում են Քերնի և Շտայների ժամանակակիցները։ Ուշադրություն, հարցը. Ինչ է սև
արկղում ժամանակ։ Լուցկի կարան։ Հողի հումքը ի՞նչ է, որը բան է։ Իսկ երկաթ զենքի հետ կապված։ Դե կամ երկաթ պետք է։ Չէ, եթե զենքի հետ կապված, արջիչ մտիները բնություն։ Արջիչ խոսք։ Պապերը ժամանակակից մարդի ստեղծած բաների 20-րդ դարի սկիզբ, հա։ 20-րդ դարի առաջին կեսը։ Իսկ Քերնշտայները մեծ արմարտիչ չէ։ Քերնշտայները մեծարում էին այդ արդեն, հա, ինչ ասում էմիգրանտներ։ Ավելի շատ վախենում են էմիգրանտներ։ Հա, բա ռեֆերատկան է կարող է գնաց։ Հաստացքներ ինչ որ ունենք ապենք հունկ։ Արցի բանով։ Որպես կարող է Սերժը պրոստը թուղթ է, իսկ այդ ասեմ փաստը։ Լսեցի, լսեցի, լսեցի։ Համ նայ, համ վախում են, համ մեծարում են։ Ինչի՞ս են, օրինակ ժամանակակից կամ 20-րդ դարի սկզբի մարդիկ վախեցել։ Կնիքից, չգիտեմ։ Ու նաև թվում է թե շատ վախենալ բան չպետք է լինի, էլի, որ ինչ որ տեղ, որտեղ ամեն մեծարում ես, ամեն ձգվում ես, ժամանակը թուղթը էլի ֆտարը։ Պրոստը մեծարել հրեաների հետ ինչ որ չի։ Հա, այտենց, այտենց։ Որ համ հրեաները վախում են։ Ինչ է։ Գրիչն էլ, կնիքն էլ թանակով աշխատում, թանակը։ Հա, գրած բաներից ենք վախում, ժամանակ, պարոն Ղազազյան։ Պարոն Ղազազյան, կպատասխանի Սերգեյ Աբրահամյան։ Լսում ենք ձեզ, պարոն Աբրահամյան։ Ենթադրենք, որ սև արկղում թուղթ է։ Ինչու՞, պարոն Աբրահամյան։ Որովհետև թղթից կարելի է պատրաստել օրինակ փող կամ ինչ որ կարևոր թանկ հանկարժեք փաստաթղթեր։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Աբրամյան, կարծում եմ պատահական չէր, երբ երկու անգամ ասվեց էմիգրանտներ։ Հա, էմիգրանտ, Քերնը դիմում է էմիգրանտ Շտայներին։ Սև արկղում բացենք այն թուղթը, որից պատրաստում են ինչպես թղթադրամ, այնպես էլ ցանկացած տեսակի փաստաթուղթ 4-1։ Իսկ մենք շարունակում ենք խաղը 6-րդ խաղափուլ։ Պարոն Աբրահամյան։ Այո, պարոն հաղորդավար։ Այնպես է ստացվել, որ այսօր խաղում եք առանց ձեր կնոջ և թիմակցի Եվգենիայի։ Հնարավոր է արդյոք, որ ձեր խաղում որոշակի փոփոխություն նկատվի։ Դեև ես այս պայդրությամբ չեմ նկատում։ Հնարավոր է եւ նկատվի, իհարկե, Ժենյայի պակասը միշտ զգացվում է, թե կյանքում, թե խաղում։ Շնորհակալություն։ Վստահ ենք եւ հուսով ենք, որ հաջորդ խաղին անպայման Ժենյան կլինի։ Կենտրոնացան ժո։ Ձեր դեմ խաղում է Էլեանորա Լազարևան, ֆիզիկոս Երևանից։ 16-րդ դարում թաթարները հաճախ էին արշավում դեպի Ռուսաստան։ Այդ արշավանքների հիմնական նպատակը մարդկանց գերեվարումն էր, Ղրիմի, Կազանի կամ Աստրախանի ստրուկների շուկաներում վաճառելու նպատակով։ 1551 թվականին ռուսական իշխանությունների բարձրագույն մարմինը Ստոգլավի Սաբոր կոչվող եկեղեցական պետական ժողովը երկու որոշում ընդունեց։ Առաջին որոշումն այն էր, որ գերիների համար պետք է փրկագին վճարել Գանձարանի հաշվին։ Ուշադրություն հարցը. իսկ որն էր իշխանությունների երկրորդ որոշումը և պետականորեն ինչի սկիզբը դրվեց երկրում այդ որոշմամբ ժամանակ։ Այսինքն կարող ես իմաստը պատահանա։ Այսինքն ում գերիան վճարում են, ինքը հետո պետք է պատտավոր առնում այդ փողը փակի։ Դրա համար անցնում է բանի։ Կրիպաստնի պատահանա։ Այդքան ուշ ա Ռուսաստանը։ Եթե հակառակը ես այդ գեներալներն են մոծում։ Դա այսինքն սկսեցին հարկեր վերցնել։ Որը կարող է եկեղեցական հարկ էլի դա 10-10 հարկական հարկ։ Ինչ ասենա որ ցանկացած պետության հարկ։ Մենք Գանձարան տվեցին։ Հիմա հարց առաջում է Գանձարան փող ո՞նց է գալիս։ Երևի ունեին որ նորից ունեին։ Ինչ
Ընդհանուր հարկ վերցնել այդ ստոգլավի սաբորի հաշվին, այսինքն պետության և եկեղեցական այդ ընդհանուր մարմնի համար, ընդհանուր հարկ, որը պետք է բոլորը մուծեին։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Աբրամյան, Տիկին Մաժարովա։ Այո։ Պետականորեն այդ պահից սկսված սկիզբ դրվեց երկրում պարտադիր ապահովագրությունը։ Պարտադիր պետական ապահովագրությունը Ռուսաստանում։ Իշխանությունների երկրորդ որոշումը, պարոն Աբրահամյան, գերիների համար փրկագին վճարելու նպատակով երկրում հարկեր մտցնելն էր։ Ըստ էության յուրաքանչյուր հարկատու գերի ընկնելու վտանգի տակ էր և հարկ էր վճարում հենց իր հավանական փրկագիրը վճարելու համար, փաստացի մարդիկ համալրում էին ապահովագրական հիմնադրամը։ Ես արդեն 4-ից եմ։ Արո, բայց լավ է, չոտկի լսում է, հիմա լրիվ լսում է։ 5-1 Չերնիլնիցն է, հստակ լսում է։ 5-1 Տիկնայք և պարոնայք, իսկ մեր դահլիճում ներկա է Յունիբանկի վարչության նախագահի առաջին տեղակալ Գուրգեն Ղուկասյանը։ Բարի երեկո, պարոն Ղուկասյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Պարոն Ղուկասյան, Յունիբանկը արդեն 4 տարի է կանգնած է ինչ որտեղ երբ ինտելեկտուալ խաղի կողքին և մասնավորապես մեր հեռուստադիտողների։ Այսօր հեռուստադիտողները կարծեք թե այդքան էլ լավ չի ստացվում կամ ավելի ճիշտ այսօր գիտակների խաղն է շատ լավ ստացվում։ Ինչ խորհուրդ կտաք հեռուստադիտողներին, որպիսի կարողանան այնուամենայնիվ, այնպես չի, որ չեն հաղթում, հաղթում են, բայց ավելի ակտիվ լինեն։ Սա այն հարցն է, որին որպես կանոն ես միշտ պատասխանել եմ, որ ցանկալի է լսել առավելագույն քանակը հարցերի, դա մեզ համ շատ բան ենք դրանից հիշում, վերհիշում, սովորում, համ հաճույքն ենք երկարացնում, բայց այսօրվա խաղը, այսօրվա ռազմավարությունը մեր գիտակների, կարծես թե ինձ միայն հուշում է, որ հաջողություն մաղթեմ գիտակներին։ Շնորհակալություն, շնորհակալություն, պարոն Ղուկասյան։ Ինչ որտեղ երբ աշնանային եթերաշրջանի գլխավոր հովանավորն է Յունիբանկը, Հայաստանի ինտելեկտուալ շարժման պաշտոնական գործընկեր, լիգա ինշուրանս ապահովագրական ընկերություն, հեռուստադիտողներին և գիտակներին խելացի և էսթետիկ լուծումներ է առաջարկում Exterior Group-ը, խաղի գիտաինտելեկտուալ գործընկերն է PMI Science ընկերությունը, մեր լուսավոր և ջերմ գործընկերն է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը, գովաստ Armenia TV-ի եթերում։ Տիկնայք և պարոնայք, մեր խաղին ներկա է Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության կորպորատիվ կապերի դեպարտամենտի ղեկավար Նատալիա Սարջանյանը։ Բարի երեկո, Տիկին Սարջանյան։ Բարի երեկո, պարոն հաղորդավար։ Տիկին Սարջանյան, չնայած նրան, որ նոր միացման սակագրներն էակպես բարձրացել են, 2023 թվականը Հայաստանի էլեկտրական ցանցերի համար աննախադեպ էր, նաև նոր միացումների ծավալների առումով։ Նոր միացման քանի հայտ եք ստացել և որքան են կազմել այդ ուղղությամբ ներդրումները։ Եթե համատենք նախորդ օրինակ 2 տարվա հետ, եթե տարեկան 12-ից 13,000 էին նոր միացման հայտերը, ապա այս տարվա սեպտեմբերի 1-ի դրությամբ դրանք արդեն գերազանցել են 14,000-ը։
տարեկան բյուջեն ուղված նոր միացման հայտերին 43 միլիարդ դրամ է ներդրումային ծրագրի շրջանակում, համեմատության համար կարամ ասել, որ ընդհանուր ներդրումային ծրագրի բյուջեն 43 միլիարդ դրամ է։ Դրանով էլ կարող են լինել որոշակի խնդիրներ պայմանավորված ժամկետների հետ սպառողների մոտ։ Շնորհակալություն, իսկ ես հիշեցնեմ, որ Մարմարե արծվի մրցանակակրին Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերությունը նվիրում է Հնգորիա ուղեգիր դեպի Դիլիջան 2 անձի համար։ Շարունակում ենք խաղը, 7-րդ խաղափուլ։ Պարոն Աբրամյան։ Այո, պարոն Հարթավար։ Տեղյակ եմ, որ պարբերաբար անց եք կասնում սպորտային ինչ որտեղ երբի առաջնություններ, լինելով խաղավար, ինչպես եք արձագանքում, երբ մասնակից թիմերը դժգոհում են ընտրված հարցերի փաթեթից? Փորձում եմ հումորով արձագանքել, փորձում եմ ինչ-որ տեղ բացատրել, ինչու էին իրանք սխալ, իսկ երբեմն նաև ընդունում եմ իմ սխալը։ Հասկանալի է։ Մի անգամ հիշում ես։ Այնուամենայնիվ, խաղից հետո կկիսվեք ինձ հետ ավելի մանրամասն։ Ձեր փորձը շատ ավելի մեծ է խաղավար լինելու մեջ։ Դե ուրեմն ես կկիսվեմ ձեզ հետ։ Ձեր դեմ խաղում է Տիգրան Բաբայանը, տնտեսագետ Երևանից։ Ուշադրություն, պաստառ։ Ձեր առջև Հայաստանում իրականացված սոցիալական նախագծերից մեկի շրջանակներում ստեղծված պաստառ է։ Ուշադրություն, հարցը. Ինչ կոչ են անում այս նախագծի հեղինակները? Ժամանակ։ Յունիսեքս է, տղա աղջիկ, կապուտ կարելի։ Լավ, համասարա, հա, երկու։ Այստեղ կապուտը ներկա։ Սելեկտիվ աբորտները հանրը։ Ժողովուրդ։ Սոցիալական։ Մանկական, հա։ Հինգաշնուրոկ, այրեք հատը սպիտակ, այրկու հատը կարմիր։ Կարմիր կապույտ, կապույտ կարմիր։ Ոնց է, ինչ են կոչ անում, ինչ սոցիալական բան է, չը ծխել, չի գիտեմ։ Սոց հարցում ա, թե սոց ինչ ա, սոցիալական ինչ ա, հարցում ասեցին։ Վազել, հա, նայեք, ընդ է տարբերա, մեկը կարմիր կապույտ, ամյուսը կապուտ կարմիր ա, հարս է։ Հա, ու ինչ։ Դե տղա աղջիկի վրա։ Բայց երկուսը կարմիր, երկուսը կապույտ չեն։ Այդտենց մի նույն կոմը կներ էլ, հիա տեղերով փոխված։ Դավայ, կարմիր կապույտ, մտածեք շուտ։ Կարմիրը մագնիսակներով թաց։ Սոց հարցում կարմիր։ Սոց հետազոտություն, հետազոտություն։ Հետազոտում օքրա, իրականում նայմես թվումա թե կարճ է, երեխու է։ Հա, երեխու լավա։ Երեխայի համարը որ տիպը կապ չունի աղջիկ երեխա է, դա ուղիղ է։ Սոց նախագիծը դրանում է, էլի։ Դա ինչ կոչ են անում։ Չէ, աբորտները անել։ Աբորտները, աբորտները։ Ժամանակ։ Լռություն, պարոն Ղազազյան, ով է պատասխանում։ Էդգարը կպատասխանի Մարկոսյան, հա՞։ Լսում ենք ձեզ, պարոն Մարկոսյան։ Մենք կարծում ենք, որ որոշակի հավանականություն կա, որ այստեղ կապույտը տղա երեխաներին ավելի շատ սենց ասած ցույց տվող գույնն է, իսկ կարմիրը կամ այսպես բաց կարմիրը աղջիկ երեխաների, եւ ասում են, որ տարբերություն չկա տղա հետ աղջիկը, որովհետեւ գույները խառնված են։ Այս պարագայում կարծում եմ կոչ են անում սելեկտիվ աբորտների դեմ, այսինքն երեխայի սեռով պայմանավորված աբորտներ չանել։ Հասկանալի է։ Ուշադրություն, ճիշտ պատասխանը։ Պարոն Մարկոսյան։ Այո։ Ինչպես գիտեք, երկու գիծը նաև հղիության խորհրդանիշ է։ 6-1։ Ես արձանագրում եմ գիտակների հաղթանակը եւ նշում հաղթողների անունները. Արա Ավետիսյան, Հրաշյա Գումրոյան, Սերգեյ Աբրամյան, Էդգար Մարկոսյան, Խորեն Թեմանյան եւ թիմի ավագ Հայկ Ղազազյան։ Բիկին Նատալիա Սարջանյան։ Լսում եմ, պարոն Հարթավար։ Բարդ ընտրություն է լինելու, համաձայն եմ, բայց ով էր այսօրվա խաղի լավագույն գիտակը։
Երևի Էդգարը։ Էդգար Մարկոսյանը ճանաչվում է այսօրվա խաղի լավագույն գիտակ և ստանում է ժողովրդական վարպետ Լալա Մնեյանի համահեղինակությամբ լույս տեսած դեկորատիվ կիրառական արվեստ աշխատությունը նրա իսկ մակագրությամբ, Նվեր Քարտ Էքստերիեր Գրուպ ընկերության կողմից, իսկ թիմի բոլոր անդամներին Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է առաջիկա համերգի հրավիրատոմս երկու անձի համար։ Հիշեցնեմ նաև, որ մարմար է ածնի մրցանակակրին, Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախումբը նվիրում է 18-րդ համերգաշրջանի աբոնեմենտային կարդ։ Պարոն Գուրգեն Ղուկասյան, ստացվեց այնպես, որ մենք ընտրելու բան չունենք, միակ հաղթողը Հրաչյա Համբարձումյանն էր Ford-ի տեխնոլոգիայի մասին հարցով։ Կարևորը բոլորը հասկացան, որ տեխնոլոգիան Ford-ին էր, բանկինը չէր։ Բանկը իր գործն է անում, պարոն Ղուկասյան։ Եվ այսպես, լավագույն հարցի հեղինակ է ճանաչվում Հրաչյա Համբարձումյանը և ստանում է լրացուցիչ 50,000 դրամ գումար Յունի բանկից, ինչպես նաև Նվեր Քարտ Էքստերիեր Գրուպի կողմից։ Խաղն ավարտված է, շնորհակալություն խաղին մասնակցելու համար։